Պարոն Վարդումյան, տարվա ավարտին մնացել են ընդամենը մի քանի շաբաթ, ամփոփելով հա արդեն տարին, ինչպես կգնահատեք երկրի ներքաղաքական իրավիճակը եւ նաեւ այն կառավարման առումով, հա, ինչի ականատեսը մենք եղանք այս հետպատերազմյան շրջանում։ Հետպատերազմյան շրջանում այս ամբողջ ծանր տարին մենք շատ ծանր տարանք բոլոր առումներով։ Որքան էլ որ մեր պաշտոնյաները, հատկապես տնտեսական թևի պաշտոնյաները, տարբեր տեղերից քաղած իբր պաշտոնական թվերով մեզ սփոփեն, թե տնտեսական աճ է տեղի ունենում եւ այն էլ այնպիսի թվերով, որ խիստ կասկածելի է, որքան էլ որ սոցիալական կամ ճանապարհաշինական ծրագրեր կամ սուբվենցիոն ծրագրեր տարածքային համաչափ զարգացման փոխարվեն եւ իրականացվեն, տնտեսական մասով ես լավատես չեմ, ոչ թե որովհետեւ չեմ հավատում, այլ նույնիսկ եթե այդ ամենը ճշմարտության մոտ է, հիպոթետիկ, այսպես, դա գնում է երկրորդ, երրորդ պլան, որովհետև դրանից շատ ավելի կարևոր բացասական միտումներ կան եւ ներքաղաքական եւ արտաքին քաղաքական, որոնք իջի են դարձնում ցանկացած սոցիալական կամ տնտեսական ծրագիր, ծրագրի իրականացում կամ այդ ծրագրերի իրականացման արդյունքում բնակչության տնտեսական, սոցիալական կամ առավել եւս բարոյահոգեբանական վիճակի լավացման, այսպես, տարբերակը, վարկածը։ Դա չեմ ուզում հիմա խորանալ թվերի մեջ, ես ավելի շատ կխոսեի կառավարչական խնդիրների մասին։ Կառավարչական խնդիրները գնալով դառնում են փակուղային։ Մեր երկիրը, մեր պետությունը, ինչպես եւ ցանկացած պետություն, նույնիսկ այս ներկայիս ոչ սփոփիչ վիճակում բաղկացած է հանրային ինստիտուտներից, հանրային կառավարման, պետական կառավարման ինստիտուցիոնալ համակարգից, որոնց մեջ, եթե հիշենք վերջի 10 տարվա, 15-20 տարվա նույնիսկ, իմ տարիքը թույլ է տալիս այդ բոլորը այսօրվա պես հիշելու, ապա մենք ունեինք անբեկանելի, այսպես, ինստիտուտներ, որոնց վրա մեր համոզմամբ եւ երևի նաեւ իրականում հենվում էր մեր պետությունը, եւ որոնք իրենց հեղինակությամբ, իրենց ճշգրտությամբ աշխատանքի, իրենց կայացածությամբ համարվում էին առաջնային, եւ ընդ որում բազմաթիվ սոցիոլոգիական հարցումները տարբեր, լրիվ տարբեր կողմերից անցկացված ցույց էին տալիս, որ թիվ 1 վստահելի հեղինակավոր համարյա այն Սուրբ Կովի կարգավիճակով հանդես է գալիս հայոց բանակը, պաշտպանության նախարարությունը որպես պետական կառույց եւ հայոց բանակը։ Հիմա երևի կհամաձայնեք, որ դրա շորշոպներն էլ չեն մնացել։ Եվ ոչ միայն պաշտպանության նախարարության, հայոց բանակի, հայոց հրամանատարության բանակի, զինվորի հեղինակության, այլ նաև ուղղակի կառավարման կատարելիության, կառավարման համակարգի գործունակության տեսակետից։ Դրանից հետո գալիս են մնացած բոլորը հերթով։ Պարոն Վարդումյան, մենք տեսանք կադրային, հա, անընդհատ փոփոխություններ, շրջակա միջավայրի նախարարն է փոխվում, խորհրդականից դառնում են նախարար, ինչի մասին է ավակայում, հա, արդյոք կադրային բազան է պարզապես քիչ, թե պարզապես իշխանությունը փորձում է իր վստահելի մարդկանցով, այսպես ասած, ներգրավել կառավարումը, եւ սա ինչի կարող է, հա, բերել մեզ։ Գիտեք, եթե ես դավադրապաշտ լինեի, կասեի, որ ամեն ինչ արվում է, ռուսերեն լավ արտահայտություն կա, «Ստոչնսյուն աբարոտ»։ Բայց ես զերծ կպահեմ ինձ իմ քաղաքական
այսպես ասած կողմնորոշման ճնշումից օբյեկտիվորեն նշանակվում են փաստացի նշանակվում են կադրեր, որոնք նույնիսկ իրենք իրենց անձը կառավարելու կամ իրենց ընտանիքը միգուցե կառավարելու ոչ ունակություն ունեցել են եւ ունեն, ոչ էլ կարող են ունենալ, եթե շատ ցանկանան։ Իմիջայլոց արատավոր ավանդույթ է եղել, որ մեր երկրում կարծես տուգանային կառույցներ են եղել, շտրաֆնոյ, որ ասում են բանակում, բնապահպանության եւ մշակույթի նախարարությունները։ Թվում է, թե միշտ բոլոր իշխանությունների օրոք, եթե ուզեցել են մի անարժան հավակնոտ սուբյեկտի պաշտոն տալ, համարել են, որ դե ամենաքիչ վնաս կտա մշակույթի ոլորտ ղեկավարելով կամ բնապահպանության, երբ որ իրականում դա ամենակարևորն է մեր համար, չէ՞։ Նույնիսկ երեխան հասկանում է, որ Հայաստանի համար ինչ է նշանակում բնապահպանություն կամ նախկին շրջակա հիմնարկային շրջակա միջավայր կամ մշակույթը։ Մշակույթի նախարարությունը ընդհանրապես վերացավ մի բան, որ ծիծաղելի է, եթե այդքան տխուր չլիներ։ Բնապահպանության նախարարության անունը փոխեցին, բայց այդպես էլ նորմալ ղեկավար չունեցավ։ Դա ընդ որում երկուսն էլ զուտ խիստ նեղ մասնագիտական ոլորտներ են։ Այսինքն այնպես չէ, էլի որ ում էլ նշանակես մի բան կանի, քաղաքական պաշտոն է։ Ի դեպ, նախարարի պաշտոնը քաղաքական պաշտոնա, ոչ թե հայոցողական։ Վերջերս սկսել են հունցել այդ խմորը, որ հայոցողական, ոչ, դա քաղաքական պաշտոնա, բայց դա չի նշանակում, որ ցանկացած իբր քաղաքականությամբ զբաղվող անձ կարող է այդ պաշտոնը վարել կամ նախարար լինել կամ նշանակվել։ Բացառապես դա պետք է լինի մարդ, որը ունի այնպիսի քաղաքական վարկանիշ եւ այնքան մեծ մտահորիզոն, որպեսզի կարողանա շատ արագ կողմնորոշվել եւ կառավարել այդպիսի ոլորտները կամ ընդհանրապես որևէ նախարարություն կամ կառավարման մարմին։ Հիմա տեսեք, նշանակվում են փոխնախարարներ, այ դա հենց դա հայեցողական պաշտոն է, Միջայլոց, ոչ թե քաղաքական, բայց նշանակ, ուրեմն տեսեք, գլխի վար է շրջվել, նախարարների նշանակում են որպես հայեցողական, իսկ տեղակալներին որպես քաղաքական, որտեղ քաղաքական ինչ որ կուսակցությունների, գիտենք որ կուսակցության, կորած մոլորած ինչ որ սուբյեկտներ բերում նշանակում փոխնախարար, որոնց ոչ ոք չի ճանաչում, որոնք ոչ մի երբևիցե չեն ունեցել փորձ ընդհանրապես ղեկավարելու, առավելովս այդ ոլորտին մոտ չեն եղել։ Դա պատահաս է, դա շատ վտանգավոր է, եւ արդյունքները մենք տեսնում ենք, այդ մարդիկ բացարձակապես էլ չեմ ասում այն մասին, որ նեղ մասնագիտական, ինչպես օրինակ առողջապահության, տնտեսական, էկոնոմիկայի եւ նախարարները ոչ ընդդեմ, մի խոսքով, որովե առնչություն չունեն իրենց ղեկավարած ոլորտների նախարարությունների հետ, այսինքն մասնագետ չեն։ Էլ չեմ ասում, որ ցանկացած բարձր կառավարչական եւ նույնիսկ ոչ բարձր կառավարչական պաշտոն զբաղեցնելու համար մարդ պետք է կառավարում իմանա, կառավարման գիտությունից տեղյակ լինի, իսկ դա գիտություն է, ինչպես բժշկություն է, ինչպես իրավագիտություն եւ այլն։ Այսինքն ասել, որ այո, դուք ճիշտ եք, դա քիչ է, ցավոք սրտի դուք ճիշտ եք եւ քիչ եք ասում, որովհետեւ այնպես չի, որ մեր երկրում կա կադրերի քաղց, միգուցե կառավարող ուժի շարքերում կա մասնագետների պակաս, բայց դե այդ իշխանության շարքերում կա ընդհանրապես բանականության եւ բանական մարդկանց պակաս, դա չի նշանակում, որ իսկ ինչի չեն կարող լավ մասնագետները լինել պաշտոնյա հենց էլի իրենց որոշմամբ, բայց օգտակար լինել։ Այսինքն ինչի ամեն ինչ անել, ի հեճուկս հակառակ, այդ դա չի տեղը ոչ մի տրամաբանության մեջ։ Պարոն Վարդմյան, մենք տեսնենք, որ նաև ընտրովի պաշտոններն են, հա, այսպես ասած, երբեմն թիրախավորվում, հիմա էլ քաղաքապետի, իրենց իսկ ընտրած քաղաքապետի հետ կապված է խնդիրներ առաջացել, իշխանությունը կարծես թե փորձում է ազատվել Հայկ Մարությանից։ Արդյոք սա իրատեսական եւ նորմալ է համարում, թե ոչ։ Ես ոչ նորմալ եմ մեղմ ասած համարում արդեն այն փաստը, որ Մարության Հայկը
ճակատագրի ուրեմն հեգնանքով դարձավ քաղաքապետ։ Գիտեք ինչ, իդեպ սա միայն իմ կարծիքը չի, այն ժամանակ, երբ որ հանկարծ պարզվեց, որ որոշում է կայացվել իշխանությունների կողմից, որ պետք է հենց նա լինի քաղաքապետ, գլխավոր կասկածը գործունակության, այսպես կոչված հեղափոխական իշխանությունների վերաբերյալ, իմ մոտ առաջացավ հենց այդ ժամանակ, չնայած ես բավական լավատես էի։ Ինչու հենց Հայկը, ինչու հենց մի մարդ, որը կիլոմետրերով հեռու է կառավարելուց մեկ, ողջամտությունից երկու, թեթև ժանրի դերասան է, այն էլ ոչ շատ հաջողված, քաղաքային տնտեսությունից երեք, ֆինանսական, մի խոսքով ամեն ինչից հեռու է, ինչի հենց նա։ Միթե դա այն նույն հեղափոխական նեոբոլշևիզմի դրսևորումների չէր, որ ասում է, որքան վատ, այնքան լավ։ Ինչի, եթե որևէ մեկը ինձ կարողանա սկսած առաջի դեմքից, երկրորդ դեմքից, չերրորդ դեմքից, դեմքով վերջացրել, բացատրել, թե ինչի Հայկը պետք է լիներ Երևանի համայն հայության մայրաքաղաքի քաղաքապետ, ես կհանձնվեմ, բայց դա հնարավոր չի, որովհետև հնարավոր չի երբեք, որովհետև ոչ մի տրամաբանության դա չի ենթարկվում և չի կարող ենթարկվել։ Եվ դրանից հետո բազմաթիվ տասնյակ հարյուրավոր նշանակումներ, որոնք արվել են, կարծես ի հեճուկս կառավարման սկզբունքների, ի հեճուկս հաջող դրական պոզիտիվ դինամիկաների զարգացման, ի հեճուկս նորմալ կադրային քաղաքականության սկզբունքների եւ այլն եւ այլն, կարելի է երկար սա թվարկել։ Իսկ հիմա տեղի ունենում ավելի վատ բան։ Տեղական ինքնակառավարման ինստիտուցիոնալ համակարգն է կործանվում։ Համայնքների խոշորացումից հետո մենք տեսնում ենք, որ խոշորացվեցին, այսպես ծանրության կենտրոններ, ձգողական կենտրոններ են ստեղծվում, եւ որքան էլ որ ընտրություններում ոչ իշխանական, այսպես ասած, ուժերը նույնպես հաղթեցին, բայց էլի բավական ծանրակշիռ տեղ ունեն այն համայնքապետերը, որոնք արդեն մի գյուղ կամ մի քաղաք չեն ղեկավարում, նրանք ղեկավարում բազմաթիվ բնակավայրեր։ Թե ինչի դա արվեց և ինչի դա կարող է բերել վաղ մյուս օրը հետագա ընտրական պրոցեսներում, բոլորս հասկանում ենք, կառավարելի այսպես խամաճիկային, այսպես թելերից քաշելով համապատասխան ինքնավերարտադրության համար, բայց ինչի պիտի տեղական ինքնակառավարման մարմիններին նույնպես, այսպես կոպիտ ասած, ձեռք տային, դա թեկուզ դա կարելի է, չէ՞ թողնել, ներքևից գա, ներքևից թող գա, ոնց կլիներ, կլիներ, թե ինչ եղավ, ոնց եղավ, ապագան ցույց կտա։ Համենայն դեպս որոշ մեծ քաղաքներում, շատ բնակավայրերում բավական լավ կադրեր, անկախ նրանից, թե որ ուժն են ներկայացնում։ Ես գիտեմ, որ ԿՊ-ի թեկնածուներ էլ կան, որ բավական արժանավոր մարդիկ են և դարձել են համայնքների ղեկավարներ և այլն և այլն։ Այնպես չի, որ ես այդպես տենդենցիոզություն չունեմ, լավը լավ է, վատը վատ է, բայց այդ լավը ախ չափազանց քիչ է, մատերի վրա կարելի է հաշվել։ Ինչ է կատարվում հիմա Տավուշում, ինչ է կատարվում Սյունիքում և վերջերջը դա կներեք էլի, ուղղակի ես համարում եմ վայրենություն 21-րդ դարին, ոչ հարիր, որ համայնքապետերին քաղաքական մոտիվներով ձերբակալել, պահել բանտերում, պատգամավորներին ամիսներով պահել բանտերում, թքելով սահմանադրության վրա, իրավունքի վրա, էլեմենտար օրենքների, տարական սկզբունքների վրա եւ այլն, դա անթույլատրելի, ոչ միայն անթույլատրելի է, դա կործանարար է։ Եվ մեր պետության հեղինակությունը բազմաթիվ պատճառներով, բայց նաև այդ պատճառով այն աստիճանի է անկում ապրել, որ ինչքան էլ մենք այսպես միջազգային աճաններում գոռանք, որ մենք ժողովրդավար ենք,
Եթե մենք տարական տեղական ինքնակառավարման նորմալ մտնոլորտ չենք կարողանում ապահովել, ինչ դեմոկրատիայի ժողովրդավարության մասին կարող է լինել խոսքը։ Ես կարծում եմ, որ որևէ այսպես լավատեսական համփոփում այսօրվա վիճակով, դեկտեմբերի 15-ի վիճակով դժվար է անելը, բայց որքան էլ որ զարմանալի է հենց հիմա, էլ հենց այս պահին Եվ արտաքին քաղաքական, եւ ներքին քաղաքական շատ վտանգավոր խմորումներ եւ իրադարձություններ են տեղի ունենում, շատ վտանգավոր եւ գիտեք ո՞ն է սարսափելին որն է, որ կանխատեսելիությունը զրոյական է։ Կառավարում չի կարող լինել անկանխատեսելի։ Կառավարման տրամաբանությունը արդյունավետությունն է։ Արդյունավետությունը պետք է լինի կանխատեսելի եւ հաշվարկելի։ Մենք չունենք դրա նույնիսկ տարական բաղադրիչները եւ վիճակները։ Այնպես որ տեսնենք հունվարի տոներից հետո, երբ նոր տարվա խումարը կանցնի, տա աստված, որ շատ չլինեն տհաճ անակնկալները եւ այս վերջի 15 օրը դեկտեմբերի ինձ թվում է բավական վճռորոշ կլինի նաեւ արտաքին քաղաքական նորությունների Եվ չեմ ասում անակնկալների, ես ակնկալում եմ, ես շատ բան հաշվարկում եմ եւ բազմաթիվ, ասես ասած, բաներ տարիներ շարունակ, հատկապես վերջի 3 տարում իմ հոդվածներում կանխատեսել եմ եւ ցավոք դրանք տեղի են ունեցել, բայց չեմ ուզում, ասես, ունկնդրին ծանրաբեռնել վատ կանխատեսումներով Աստված որ դրանք լինեն, այ այսօրվա մեր կոնֆերանսն էլ էլի լավատեսություն ներշնչող մի իրադարձություն է։ Ով ինչպես կուզի թող գնահատի, բայց այս ամեն ինչը դեռ ասում է, որ մեր ինստիտուցիոնալ համակարգը, մեր փորձագիտական համայնքը, մեր ինտելեկտուալ համայնքը շնչում է դեռ եւ կշնչի եւ վեր կհառնի եւ ուրեմն կկարողանա դիմագրավել բոլոր մարտահրավերներին։